Մի քանի ամիս առաջ իմ մյուս մեքենան են եւ ջարդել են մեքենան եւ այրման փորձ ա եղել։ Դա նախորդ դեպքն էր, եթե չեմ սխալվում, մի 3 ամիս, 4 ամիս առաջ է տեղի ունեցել այդ դեպքը։ Ես դրանից առաջ էլ մեքենայից էլի գողություններ եղել են, բայց այսօրվա դեպքը կոնկրետ ես միտում եմ տեսնում, որովհետև մեքենայի մեջ եղել է իմ հեռախոսը, մյուս հեռախոսը մեքենայի մեջ ա եղել։ Ես հենց եկել եմ, առաջին այդ եմ նայել, հեռախոսը տեղում էր, կոնկրետ դիմապակին են, այս կողային հայելին են ջարդել, կողապակին են ջարդել։ Եւ ես նախնական գնահատականներ չեմ ուզում տամ, բայց քանի որ դեպքերը հետեւյալ կերպ են զարգացել, նախ առաջինի մեքենան այրելու դեպքը, հիմա էլ արդեն կոնկրետ ջարդելու դեպքը, դա թույլ է տալիս ինձ որոշակի ենթադրություններ անել, որ սա կապված է նաև իմ քաղաքական գործունեության հետ։ Այսինքն, եթե նախորդ դեպքը չի բացահայտվում, մինչև հիմա չկան մեղավորներ, չկան այն մարդիկ հայտնաբերված, որոնք որ այդ դեպքը կատարել են, եւ հիմա էլ համոզված եմ, որ որևէ մի կերպ մեղավորները չեն պատժվելու, որովհետեւ բազմաթիվ, կրկնում եմ, նման դեպքեր ա տեղի ունեցել իմ հետ, արդեն հաշիվը կորցրել եմ, քանի անգամ ա նմանատիպ կամ գողություն, կամ վնաս տալու, կամ ինչ որ ինձ մեսիջներ փոխանցելու դեպքեր։ Եւ հիմա ես սա այսպես չեմ թողելու, մեղավորները անպայման պիտի պատժվեն, եթե իրենք չեն կարողանում գտնել այդ հանցագործներին, ուրեմն ստիպված մենք ենք այդ գործով զբաղվելու, այսինքն կան այստեղ բազմաթիվ տեսախցիկներ կան, տեսնում եք, այս նորակառույց շենքի վրա էլ կան տեսախցիկներ, շենքի վրա էլ կան տեսախցիկներ։ Այս տարածքը առնվազը 10 տեսախցիկ կա։ Անցած դեպքի ժամանակ էլ այդ տեսախցիկները եղել են, ուրիշ տեղեր են որ արվել, եղել են։ Այսինքն, եթե ուզենան գտնեն, կգտնեն։ Եթե չեն ուզենա, չեն ուզում գտնեն, կարան հազար մի հատ պատճառ բռնեն չգտնելու։ Այսինքն, սա ի՞նչ է, իրա բեսպրիձել է, քիչ մի թալանում են, մարդկանց նյութական վնաս են տալի, հիմա էլ արդեն անցել են բարբարոսության, ջարդելու, փշրելու, ավիրելու, ինչ են ուզում սրանով ասեն։ Ուր է ոստիկանությունը։ Մեկ գիշերը ես տեսնում էի, Սամվել Կարապետյանի դատին էի, տեսնում էի հարյուրավոր, հազարավոր ոստիկաններ։ Դուք տեսեք, ինչքան ոստիկան կար։ Բա ուր է պարեկային ծառայությունը։ Ուր են այն մարմինները, որոնք որ պիտի օր ու գիշեր այս փողոցներում, բակերում շրջեն, տեսնեն, այդ ապահովեն անվտանգությունը։ Մարդիկ ապահով չեն ապրում։ Մարդիկ, ես միայն իմ համար չեմ ասում, նաև մեր մի շարք հայրենակիցներ, իմ հարևաններ էլի նմանատիպ դեպքեր եղել են, երբ որ գողության դեպքեր են եղել, գողությունը կարծեք թե դառել է ամենօրյա, բայց այն որ արդեն բեսպրիձելն է դառել ամենօրյա, ես դա արդեն ինձ համար բան է, էլի, կարմիր գիծ է, էլի, հասկացանք, ոչ գողին եք կարողանում բռնեք, ոչ էլ այս հանցագործներին, որոնք որ մարդկանց գույքերն են վնասում կամ չէ, ես գիտեք ինչ, այնպեսի տպավորություն չստեղծվի, որ ես փորձում եմ սա քաղաքականացնել, բայց եթե կրկնում եմ, հանցագործները չեն գտնվում նախորդ դեպքերի հետ կապված, ուրեմն ես սկսում եմ որոշակի ենթադրություններ անել։ Եւ չգիտեմ, իրավապահ համակարգը ինչով է զբաղված, ում անկողինն ա մտել, դուրս չի գալիս, ով, չգիտեմ, ով ում հետ ա քնում, ով ում հետ ա վեր կենում, կոնկրետ դեպքեր կան, որոնք որ չեն բացահայտվում, եւ այդ չբացահայտվում բերում է նոր հանցագործությունների։ Գողությունը դառել է ամենօրյա, այսինքն այս շենքի բակում կամ այլ շենքերում բազմաթիվ գողության դեպքեր են տեղի ունենում։ Այդ դա ավելի քան պարզ է։ Իսկ ջարդելու, կոնկրետ ապակիներ ջարդելու, կոնկրետ մեքենաներին այս կարգի վնաս տալու, չգիտեմ, ես համենայն դեպս չեմ տեսել։ Եթե եղել էլ է, ես չգիտեմ։ Գիտեմ, որ իմ բազմաթիվ հարևաններ, մարդիկ գալիս են եւ ամեն օր ասում են, որ դա կա, այսինքն դա գողության մասին է խոսքը։ Բայց սա չլսված բան, ասենք, մեքենայի ապակիները ջարդես, անգամ եթե գողություն է, ինչ ես ապակին ջարդում։ Եղել է դեպքեր, որ բան են արել, ինչ որ տարբեր պահեստամասեր են գողացել տարել, այդ ինչ որ չափով հասկանալի է, նյութական ակնկալիք են ունեցել, որ տանեն, վաճառեն, չգիտեմ, ինչ որ նաև Telegram ալիքներով են այդ տվյալ ապրանքը մեկ էլ փորձում նաև այդ ով որ գողություն ա կատարել վաճառի սեփականատիրոջ վրա։ Բայց սա տեսեք, մեքենան ջարդած, վնաս տված, մեքենայի մեջ ավիրած, այսինքն կոնկրետ ջարդուխուրդ են արել, այսինքն դա դիտենք որպես գողություն, ոնց ես դիտեմ սա որպես գողություն։ Գողությունը գողություն է, էս էլ էս է, ինչ ասեմ։ Այն որ տարբեր ելույթներից, տարբեր իմ գնահատականներից հետո շատ տարօրինակ կերպով տարբեր բաներ են կատարվում, դա ակնհայտ է։ Նախորդ դեպքն էլ մեքենայի այրման փորձի հետ կապված ինձ այդ կասկածանքները տալիս էր, հիմա արդեն այրելը չկա, կոնկրետ մեքենան են ջարդել, երբ պիտի ուրախանանք, որ էլ չեն այրում, մեքենան են ջարդում։ Հետո եղել է ուրեմն արգելակների հետ կապված խնդիր ամիսներ առաջ, երբ որ մեքենան արգելակների հետ կապված խնդիր ա ունեցել։ Ես չգիտեմ, կա թե չկա, համենայն դեպս սենց չէր կարել այսքան հենց պատահականություններ լինել, չի կարա մի քանի 3-4 անգամ պատահականություն լինել։ Ես ամենևին չեմ էլ ուզում ինչ որ համոզված չլինելով գնահատականներ տալ, բայց գոնից եմ կրկնում, քանի որ դեպքերի հաջորդականություն նման կերպով է զարգանում, եւ կրկնում եմ, մեղավոր չկա, պատժված մարդիկ չկան, հիմք է տալիս ինձ բազմաթիվ հարցականներ ունենալու։ Իմ մոտ բազմաթիվ հարցականներ կան, ինչուներ կան, պատասխանները չկան։ Ինչու՞։ Ինչու՞։ Եթե դու ուզենաս ապահովես, կապահովես, կրկնում եմ։ Հազարավոր ոստիկաններ իր անվտանգությունը ապահովում են իր ամառանոցի մոտ։ Քանի ոստիկան կա։ Հազարավոր։ Որտեղ գնում է փրկարար, հատուկ ծառայության մարմիններ, ես չգիտեմ, զորք է հետը տանում։ Հիմա ազգային ժողովում քանի ոստիկան կա, իր կառավարական դաչայում ինչքան կա, կառավարության հարակից տարածքում ինչքան ոստիկան կա, ինչքան պարեկային ծառայություն կա։ Այդ մարդկանց սուրբ պարտականությունն է այս փողոցներում, այս բակերում անվտանգությունը ապահովել, մարդկանց բնականոն կենսագործունեությունը ապահովել։ Ամեն բակում, ամեն մի, չգիտեմ, այգում նարկոտիկներ ու եսիմ ինչ ա։ Եթե մեղավորները չեն պատժվում, եթե պետությունը այդքան անզոր է եւ չի կարողանում գողություն անողներին, բեսպրիձել անողներին, չգիտեմ, այդ հրոսակախմբերին դեմը առնի, մուրճն էլ ա իրանց ձեռը, մեղքն էլ ա իրանց ձեռը։ Ինչի ենթադրություն պիտի արվի, որ այս վիճակը ձեռ ա տալիս իշխանություններին։ Ուրեմն ձեռ ա տալի իշխանություններին։ Ուրեմն ձեռ ա տալի, որ այդքան հանցագործ դուրսը ման ա գալիս։ Ուրեմն ձեռք ա տալի, որ այդքան մարդիկ նարկոտիկ ու եսիմ ինչեր են բաժանում ու տարածում։ Սա էս ինչ երկիր ա դառել։ Դառել ա մի անապահով երկիր, որտեղ որ հայ մարդը ոչ իր խոսքի համար ա անվտանգ, որ խոսա, մեկի խոսելու համար են ազատ, բա այդ մարդը ընդամենը Սամվել Կարապետյանը ասել էր. «Ես սատարում եմ հայ առաքելական Սուրբ Եկեղեցուն»։ Ուր այդ մարդը քրեակատարողական հիմնարկում ա։ Գողերը որտեղ են, գողերը ամեն օր ընկած գողություն են անում, թալանում են, ջարդում են, վնաս են տալի։ Հիմա էս, չգիտեմ, մեքենան կոնկրետ ջարդել են, տեսնում եք պատկերը, ձեր աչքի դեմն ա, ավիրել են մեքենան։ Ապակի, այս կողային ապակին ա, հայելին ա, մեջն ա ավիրված, ջարդած կոնկրետ մեքենան ավիրված ա, էլ ինչ ասեմ, տեսեք ձեր աչքով, տեսեք ինչ ա։ Ավելին ասելու բան չունեմ։